իսկ ոչ կրծքանշանով է։ Խոսքը ձերն է։ Շնորհակալություն, բարի երեկո։ Ես նախ մինչև քննարկմանը իմ հարցերին, իմ մոտ էլ կան հարցեր։ Ես ոչ միայն պատասխաններ եմ բերել, հարգելի բարեկամներ, այլ նաև Արշակյան, ներեցեք ընդհատում եմ, հիշեցնում եմ, որ յուրաքանչյուր թևին 3 րոպե։ Ես կհասցնեմ։ Մի շատ կարևոր բան կա, հարգելի բարեկամներ։ Դուք արդեն 25 տարի է, դրանից առաջ են եղել ընտրություններ, բայց մրցակցային ընտրությունների 25 տարվա փորձում երևի առաջի անգամ տեսնում եք, որ մրցակիցները ոչ եւ այո ասողները նստած են իրար կողք, միասին են, մենք միասին ենք անցկացնելու մեր հանդիպումը ձեզ հետ, մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների հետ։ Սա նորություն է եւ սա շատ լավ բան է, այսինքն քաղաքացիական պատերազմի մասնակիցներ չենք, գլադիատորներ չենք եւ դուք էլ հանդիսատեսը չեք, մենք բոլորս միասին ենք։ Խնդիրը սահմանադրությունը, հայկական պետության գլխավոր օրենքը պատերազմի առիթ չի, կառուցողական է մեր հանդիպումը։ Մենք ուզում ենք լավը լինի, մենք ուզում ենք մեր երկիրը առողջ լինի, ուժեղ լինի։ Եթե ես ժամանակ ունեմ, ասեմ, ինչում եմ ես տեսնում պրոբլեմը։ Ես ինքս կողմ եմ, որ հին սահմանադրությունը, գործող սահմանադրությունը փոխվի։ Դա իմ կարծիքով իր դարն ապրել է, Հայաստանը բերել է աղքատության, անարդարության, հայ ժողովուրդը լավ չի ապրում եւ բարեհոգեբանական ճնշման տակ է, մենք արդարության ականատեսը չենք, արդար երկրում չենք ապրում, դրա համար պետք է սահմանադրությունը փոխվի։ Բայց ինչպիսի սահմանադրություն պետք է գար, բոլոր թերությունները, որ ունի այսօրվա սահմանադրությունը գործող, դրանք պետք է վերանային նոր սահմանադրությամբ, նոր սահմանադրություն պետք է ուղղեր, վերջացավ։ Արուն Արշակյան, սա խորհրդարանը չի, ազգային ժողովը չի, մենք այնպես չէ, որ ձեր խոսափողը կանջատենք, համենայն դեպս։ Ես հիմա ասեմ, ինչ դիտողություն ունեմ այս սահմանադրության վերաբերյալ, կարելի է դա ասել, գոնե, գոնե դա ասել, ուրեմն սահմանադրությունը պետք է ապահովեր մեր իշխանության պարբերական իշխանափոխությունը, այսինքն իշխանավորները նույնիսկ լավ աշխատող, ոչ միայն խափանող, չկայացած, ձախողած իշխանավորները, նրանցում, որ մենք ընտրել ենք, նրանք պետք է հեռանան որոշակի ժամանակում, օրինակ 2 ընտրությունից հետո, 2 անգամ, կարող եմ անմիջապես իրար հետևից լինի ընտրությունը կամ ընդհանրապես 2 անգամից հետո, նրանք չպետք է հավակնեն իշխանության, պետք է գնան իրանց լսարանները, իրանց դասգահների մոտ, իրանց դաշտը, այսինքն պետք է հեռանան իրանց մասնագիտության տեղը, պետք է փոփոխություն տեղի ունենա, 1. Երկրորդը, սահմանադրությունը կարևոր է, որ հակակշիռներ ունենա պետության մեջ, օրինակ այսօրվա սահմանադրությունը, որից ես դժգոհ եմ, այդպիսի հնարավորություն տալիս է, եթե նախագահը լավ չի աշխատում, ազգային ժողովը, այդպիսի ինստիտուտ կա, կարող է անվստահություն հայտնել նախագահին, միայն նա կարող է անվստահություն հայտնել նախագահին, եթե նախագահը, ես որ ասեցի, նախագահը ասեցի, եթե ազգային ժողովը լավ չի աշխատում, նախագահը կարող է անվստահություն հայտնել, ցրել ազգային ժողովը, դրանք դեպքեր կան, որ օրենքով սահմանված են, հիմա մեր այս նոր սահմանադրությամբ, որը մեզ առաջարկվում է, դրա մեջ այդ հնարավորությունը մենք չունենք, ազգային ժողովը ընտրվեց արդար մաքուր ընտրություններով, ենթադրում ենք, հույս ունենք, որ այդպես կլինի, նրան վստահություն հայտնող ինստիտուտ չկա։ Եթե վատ է աշխատում, մարդիկ իրենք իրենց չեն լուծարի, մանավանդ մենք գիտենք, ով հասավ ընդեղ, ինչի է գնում, հազիվ է հասել, ուրեմ նախագահը չկա, դատարանը չի կարող դա անել, ես օրինակ առաջարկում եմ, ինձ որ չբանանեն, մեղադրեն նիհիլիզմի մեջ, ես ասում եմ, հետ կետը մցնեիք, հետ կանչի իրավունք, գոնե ասենք 50,000, 100,000 մարդ, քաղաքացի ընտրող ստորագրություն հավաքեր, ազգային ժողովի պատգամավորներին, ֆրակցիաներին կարողանայինք հետ կանչել, հետ կանչելու ինստիտուտը շատ թույլ ընդ է, 50,000, 300,000 մարդ պետք է հավաքվի և օրենսդրական նախաձեռնություն առաջացնի, կովերին կրթելուց առաջ լողացնել։ Ազգային ժողովն է պիտի հաստատի նա։
Այդել իրանք պետի որոշեն, իրանք իրանց գործից կտրվեն, թե չէ։ Ես կարծում եմ դա լուրջ թերություն է։ Պարոն Աշակյան, ես հանձնում եմ։ Պարոն Աշակյան, այդ հետ կանչը, որևէ մի այդ մոդելը, որևէ մի երկրում արդյոք իրականում է, թե չէ, գուցե եւ տեղյակ է։ Շնորհակալ եմ, հարգելի մեղրեցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու այստեղ եւ կփորձեմ շատ արագ ու հակիրճ խոսել առարկայորեն, ինչու է պետ փոխել սահմանադրությունը։ Ես ուրախ եմ, որ անգամ նախագծին դեմ հանդիս եկողները նաև նույնպես չեն ժխտում, որ սահմանադրությունը պետք է փոխել։ Հանրությունը պետք է փոխել, որովհետև մենք այդ սահմանադրության բացերը զգացել ենք ինչպես մեր մաշկի վրա, այնպես էլ զգացել ենք մեր հարևանների, տարածաշրջանի երկրների ու միջազգային փորձի վրա։ Մենք այս նույն համակարգն է գործում հարևան Վրաստանում, նույն համակարգն է գործում Ադրբեջանում, նույն համակարգն է գործում Ուկրաինայում, նույն համակարգն է գործում Միջինասիական Հանրապետություններում։ Այս համակարգի պատճառով, այս համակարգը կիրառող երկրներում քաղաքացիական պատերազմները, հեղաշրջումները կամ ավտորիտար ռեժիմների հաստատումները, դրանք սովորական երևույթներ են դարձել բոլոր պարագաներում, որովհետև շատ պարզ է այն վիճակը, որը կա, այսինքն Հայաստանը կարողացել է այդ ամբողջից խուսափել այս ժամանակահատվածում։ Հայաստանում կան ժողովրդավարական փոփոխություններ, Հայաստանում կա խոսքի ազատություն, բայց այս համակարգը ունի այն բոլոր պոտենցիալը ստեղծելու այնպիսի համակարգ, որ այդ ամբողջը կարող է ընդհանրապես գոյություն չունենալ։ Մենք չունենք այն մեծ ծովերը, մենք չունենք այն հզոր սահմանները, մեծ երկիր չունենք, բայց մենք դրանով էլ պարտավորված ենք ունենալ շատ ավելի արդյունավետ պետություն, քան կարող ենք այսօր մեզ թույլ տալ, մեզ ժամանակը դրա հնարավորությունը չի տալիս։ Մենք առաջի հերթին ուզում ենք ունենալ ավելի անկախ դատական իշխանություն։ Եթե ուզում ենք ունենալ ավելի անկախ դատական իշխանություն, ապա այս սահմանադրությանը պետք է ասել այո, որովհետև այսօրվա գործող սահմանադրության պարագայում ամբողջ դատական կորպուսը ձևավորվում է ըստ էության մեկ անձի կողմից, դա Հանրապետության նախագահն է, եւ Հանրապետության նախագահն էլ ըստ էության կարող է նույն անձին աշխատանքից ազատել։ Իշխանության բոլոր մնացած այն մարդիկ, այն ինստիտուտները, որոնք պետքա գործեին, որոնք պետքա հակակշռեին, նրանք եւս ձևավորվում են հենց այս նույն համակարգի կողմից։ Չկա հաղթողը այս պարագայում, ստանում է ամեն ինչ, պարտվողը ստանում է զրո։ Քիչ առաջ մի հանդիպման ժամանակ ասեցի, պատկերացրեք մի մրցույթ, մի խաղ շախմատային, ֆուտբոլային, որ հաղթողը ստանում է 100 միլիոն, պարտվողը ստանում է 0 դրամ։ Այդպիսի խաղ չի լինում։ Մեր բոլոր նախագահական ընտրությունները այդպիսին են, պարտվողը ոչինչ չի ստանում։ Մեզ պետք է հավասարակշռված իշխանություն։ Այս համակարգում երբեմն կարող եք լսել, որ մեզ պետք է ուժեղ նախագահ։ Մենք կիսապատերազմող երկիր ենք եւ մեզ ուժեղ նախագահ է պետք։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այս համակարգում, գործող համակարգում մենք չունենք ուժեղ նախագահ։ Նայեք հարևան Վրաստանում, թե Իվանիշվիլի եւ Սահակաշվիլի այս տանդեմի պարագայում արդյոք Հանրապետության նախագահ Սահակաշվիլին ուժեղ էր, թե ուժեղ չէր։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ոչ թե ուժեղ չէր, շատ թույլ էր։ Մենք այդպիսի շքեղություն մեզ չենք կարող թույլ տալ։ Նայեք այսօր գործող Վրաստանում այդ իրավիճակը ինչպիսին է։ Կարող ենք մենք մեզ նման շքեղություն ցույց տալ, չենք կարող։ Վեճը, բանավեճը շատ երկար է։ Ես կարող եմ երկու բան էլ ուծում սահմանադրությունը։ Ինչպիսի հիմնական իրավունքներ եւ ազատություններ ունենք, ու պետական համակարգը ինչպիսին է, որպիսի ապահովի այդ իրավունքների իրականացումը։ Մեր հիմնական իրավունքներն ու ազատությունները երբեմն նման է, այսպես ասեմ, հա, բարի ցանկությունների։ Մենք ինչ ցանկացել ենք, այնտեղ գրել ենք։ Ինչ ուզեցե, այսպես երազել ենք, որ ունենանք, այդտեղ գրել ենք։ Բայց դրանից դեպի կյանք իրական ճանապարհ ուղիղ չի անցել։ Մենք մեր սահմանադրությամբ ունենք բնակարանի իրավունք։ Այսօրվա գործողով հարցում եմ, ունենք թե չունենք։ Մենք չունենք բնակարանի իրավունք, բայց գիտեք, բնակարանի իրավունք չունեն նաև Միացյալ Նահանգներում, չունեն նաև Գերմանիայում, չունեն նաև Ճապոնիայում, բայց մենք գրել ենք եւ անհարկի սպասելիքներ ենք ստեղծել։ Դրանից էլ մեր սահմանադրությունը դարձել է ոչ իրավական, դարձել է այնպես մի փաստաթուղթ, որը կարող է չկիրառվել։ Մենք այնպիսի սահմանափակումների հիմքեր ենք դրել մեր իրավունքների համար, որ այդ ընդհանրապես որևէ իրավունքից կարող է իրական կյանքում ոչինչ էլ չմնա։ Մենք հստակեցրել ենք բոլոր այն իրավունքները, որոնք կան այս նախագծում, ես ձեզ վստահեցնում եմ, որ դրանք իրական կյանքում եւս լինելու են։ Կառավարության առաջ 3 պարտականություն ենք դրել, 3 հաշվետվողականություն, որը այս հիմա գործողով ընդամենը մեկն է։ Հանրապետության կառավարությունը ամեն տարի գալիս է ազգային ժողով, ներկայացնում է բյուջեի կատարողական, այսքան փող եմ հավաքել, այսքանը ծախսել։ Ինչու է կարող է ավելի շատ հավաքել, ինչու եմ քիչ հավաքել, հնարավոր է ավելի արդյունավետ օգտագործել, սրանց վերաբերյալ ընդհանրապես խոսք չկա։ Նոր նախագծով նախատեսվում է 3, բացի այն հաշվետվությունից, որը այսօր կա, հաշվետվություն ներկայացնել, թե յուրաքանչյուր տարվա համար նախատեսված ծրագրեր արդյոք կատարվել են, թե չեն կատարվել։ Այսինքն ոչ թե հաշվետվություն
5 տարի հետո ընտրությունների միջոցով, այլ ամեն տարի հաշվետվություն ազգային ժողովին բնակչությանը, թե այդ 1 տարվա ընթացում ինչ է կարողացել անել։ Երկրորդը, յուրաքանչյուր տարվա համար պետությունը պարտավոր է սոցիալական, տնտեսական, մշակութային ոլորտում իր իրականացված քաղաքականության արդյունքները եւս ներկայացնել։ Ներկայացնել բնակարանաշինություն, որ ինչ է արել, առողջապահություն, սպորտ, մշակույթ, յուրաքանչյուր տարվա համար թե իր քաղաքականությունը ինչ արդյունքներ է տվել։ Էսեք հաճախ եմ նշել, այստեղ էլ կարող եմ բարձրացնել։ Մենք հիմա ընդամենը 1 պաշտոնատար անձ ունենք, որը ընտրվում է 3/5-րդով, որի ընտրվելու համար իշխանության ձայները բավարար չեն։ Դա մարդու իրավունքների պաշտպանն է։ Կարող ենք համաձայն լինել նրա գործունեության հետ, կարող ենք քննադատել, բայց երբեք ոչ մամուլում, ոչ ընդդիմության կողմից, ոչ քաղաքական իշխանության կողմից չեք կարող ասել, որ նա իշխանությունների կամակատարն է։ Շատ պարզ պատճառով չեն կարող ասել, եւ դրա չասելու հիմքը կայանում է հենց նրանում, որ նա ընտրվում է 3/5-րդով, այսինքն եթե նա լինի իշխանության կամակատարը հաջորդ ընտրություններին, պարզապես չի ընտրվելու։ Հիմա դուք նայեք, թե բացի մարդու իրավունքների պաշտպանից, որ պաշտոնատար անձիք են, որոնք ընտրվելու են նույն 3/5-րդով։ Գլխավոր դատախազ, մարդու իրավունքների պաշտպան, կենտրոնական ընտրական հանձնաժողով, սահմանադրական դատարանի բոլոր անդամներ, վճռաբեկ դատարանի բոլոր անդամներ, կենտրոնական բանկի նախագահ, բարձագույն դատական խորհուրդ, այս բոլորի ընտրության համար անհրաժեշտ արնելու նաև քաղաքական փոքրամասնության մասնակցություն։ Մենք այսօր ասում ենք, իշխանությունը կարող է իրեն շատ ու շատ բան թույլ տալ, վերահսկողությունից դուրս է, շատ պարզ պատճառով։ Այսօր չկա քաղաքական ընդդիմություն, որը կկարողանա կունենա իրական լծակներ այդ ամբողջը անելու։ Ես հուսով եմ, որ հարցեր շատ կան եւ կփորձեմ այդ բոլոր հարցերին հստակ պատասխանել, այնքանով, որքանով որ տեղյակ եմ նախագծից, որտեւ նախագծի հեղինակներից մեկը ես եմ։ Շնորհակալություն։ Պարոն Թովմասյանը, Հրայր Թովմասյանը նաև սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ է։ Շարունակենք ոչ թևին ենք այժմ ձայնը տալիս, այո թևը ներկայացնող պարոն Թովմասյանը բավական երկար խոսեք, չեն կարող մենք երկար ժամանակ չտալ նաև ոչին։ Եվ այսպես Թամարա Գևորգյան, դուք ինչ եք տեսնում, ինչ վտանգներ եք տեսնում, ներկայացրեց պարոն Թովմասյանը, ինչ եք տեսնում, որ հակառակ փաստարկներ ինչպեսին կան։ Նախ շնորհակալություն, որ դժվար աշխատանքային օրվանից հետո ժամանակ եք գտել եւ այստեղ եք։ Հիմա ես ուզում եմ, որ մենք ամպագորգոր ու բարձր օրինակներ չբերենք, որովհետեւ միշտ կան դրանց հակափաստարկներ։ Երբ որ խոսում ենք ժողովրդավարությունից եւ ասում ենք այս կամ այն ճանապարհով, ապա պիտի նաեւ փաստենք պարոն Թովմասյան, որ եւ նախագահական, եւ կիսանախագահական, եւ պարլամենտական երկրներում համակարգերում հնարավոր է ունենալ ժողովրդավար պետություն։ Հնարավոր է, որ մարդիկ ապրեն բարեկեցիկ, հնարավոր է ունենալ արդար պետություն։ Հիմա խնդիրը հետևյալն է, երբ որ մենք խոսում ենք սահմանադրական փոփոխություններից, նախ եթե ասում ենք բարեփոխում, ապա ի նկատի ունենք եղածը բարելավել։ Սա ռևոլյուցիա է, այսինքն ամբողջովին փոխում ենք համակարգը։ Լավ, շատ լավ, ասում եք համակարգը, եթե փոխենք, լավ կլինի։ Հարգելիներս, հիմա եկեք մի հատ հիշողություններս լարենք ու տեսնենք, մինչև այսօր որևէ մեկը այս բաց թողումների չհաջողված, անարդյունավետ կառավարման համար պատասխանատվություն կրել է, թե ոչ։ Ձեզ եմ ուզում հարցնեմ, ունենք, չեն կրել, չէ։ Հիմա պարոն Թովմասյան, ասենք որպես անձ, ես նորից եմ կրկնում, մեր բանավեճի ժամանակ եմ ասել, որ որպես անձ կասկածի տակ չեմ դնում այդ ազնիվ նկարտումները, որ կան, եւ ասում եք լավ կլինի, հասարակությունը չի կարելի կերակրել, կլինի, այսպես կլինի, եկեք մոռանանք անցյալը, այ վաղը լավ կլինի։ Եթե մենք ներկան չենք վերլուծում, եթե մենք չենք հանում մեր սխալները, եթե մենք չենք տեսնում իբրև հասարակություն են մարդկանց, ովքեր պատասխանատվություն են կրել իրենց անարդյունավետ կառավարման համար, հիմա ինչպես ենք եկել ասում, եկեք ասենք այո, ինչին ենք նախ այո ասում։ Եթե մենք չենք ստեղծել այնպիսի պայմաններ, որ կարողանային կուսակցությունները լինել, գաղափարական վեճեր լինեին, ամուր արդեն պատմական ինչ որ էտապ անցած կուսակցություններ ունենայինք, ուժեղ կուսակցություններ ունենայինք, մենք ուր ենք գնում պարլամենտարիզմի։ Այսինքն մենք կարծում եմ, որ պիտի մի պահ կանգ առնենք, ազնիվ լինենք, փորձենք միմյանց հետ անկեղծ հասկանալ եւ տալ գնահատական իրավիճակի։ Եկեք փաստենք, թե ինչն էր պատճառը, որ 25 տարի
չասենք այս անձը կամ այն անձը 25 տարի չհաջողեցինք։ Եթե չենք հաջողել, որոնք են այդ սխալները, ովքեր են եղել դրա պատասխանատվություն կրողները։ Իսկ ինչ ենք արել, որ փոխվի, միգուցե չենք արել։ Միգուցե անգործության են մատնվել իշխանությունների մեծ հատվածը։ Միգուցե մենք մեր զրույցների ժամանակ ես տեսնում եմ մարդկանց, ում հետ նաև առիթ ենք ունեցել անհատական զրուցելու, եկեք հլը մի հատ այսպիսի մի մեխանիզմ անենք։ Այդ եկեք պետական պաշտոնյաների աշխատավարձը կապենք ուղղակիորեն մարդու կյանքի որակի բարելավման հետ։ Դե եկեք անենք, դե եկեք անենք, մի վարկյան բարձրացածի մասին չէ, այդ շատ այդ չափանիշը, Տիկին Աճեմյան, շատ տարբեր է, կարող է ձեզ համար 400 000 դրամը քիչ է, իսկ մարդկանց համար 50 000 դրամը շատ է, եկեք դրա մասին չխոսենք, ես խոսում եմ բացառապես կառավարման արդյունավետության մասին, բացառապես, հիմա հարգելիներս, քանի դեռ մենք չունենք մեր անցած ճանապարհի և ներկայի գնահատականը, քանի դեռ մենք չենք տեսել և չենք լսում, որ գիտեք ինչ այստեղ թերացել ենք, այս մարդկանց պատասխանատվության ենք ենթարկել և բացառապես օրենքի միայն տառով, ոչ թե թայֆայաբազությամբ, ոչ թե ուղղակի խմբերի ցանկությամբ։ Մենք խոսում ենք նրա մասին, որ բոլորս էլ սիրում ենք մեր հայրենիքը, բայց որպիսի կարողանանք ժողովրդի հետ բանակցենք, այս ժողովրդին մասնակից դարձնենք, մասը դարձնենք այն կարևոր քննարկումներին, որը որ բոլորիս համար լինելու է ճակատագրական։ Մենք վերջի պահին միշտ գալիս ենք ու ասում ենք, այ գիտեք, սա լավ է, սա վատ։ Որոնք են այդ չափանիշները, ինչպես ենք որոշել այդ լավն ու վատը, երբ ենք մասնագիտական քննարկումներ արել, երբ ենք մենք ներգրավել քաղաքագետների, տնտեսագետների, հոգեբանների, էթնոհոգեբանների, երբ ենք գնահատական տվել իրավիճակի, հստակ գնահատական, երբ ենք տվել։ Հիմա փորձեմ ամփոփել խոսքս, որովհետև ռեգլամենտ էինք պահում և չեմ ուզում խախտած լինեմ ի դեպ։ Գիտեք, խախտողները եղել են այոյի ճակատից, հիմա այսպես ասեմ, ես ընդամենը մի խնդրանք ունենք, իմ խնդրանքը հետևյալն է, այս հակամարտությունը, ի դեպ սիրելի ժողովուրդ, հասարակ ժողովրդին պետք չի ներքաշել թիմային քննարկումների մեջ, որովհետև հանրային շահը ի վերջո պիտի վերդասվի խմբային շահից։ Իմ խնդրանքը հետևյալն է, ինչ քայլել ուզում եք անեք, յուրաքանչյուրը ձեր ձայնի իրավունքը ունեք, և միևնույն է, մենք էստեղից բաժանվելու ենք, յուրաքանչյուրն ունենալու է իր մտորումների թեման։ Իմ խնդրանքը հետևյալն է, եկեք մտածենք, ոչ թե ասենք այս մարդը լավն է, ինչ ասել է պիտի անենք, ուղղակի մտածելով անենք։ Մենք չենք եկել իրար վիրավորելու, չենք եկել իրար մեղադրելու, ես անձամբ եկել եմ իրական իրավիճակը տեսնելու, պատկերը տեսնելու, և միայն դրանով կարող է պայմանավորված լինել վաղը իմ որպես մարդու գործողությունները։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ, ես հուսամ, որ այն երիտասարդները, ում հետ որ մենք նաև խոսում ենք, նրանք չեն լքելու մեղրին, և հուսամ, որ իշխանությունները, ովքեր ունեն լծակներ, շատ ավելի ուշադիր են լինելու այն խնդիրներին, որոնք դուք մեր մասնավոր զրույցներում բարձրացրել եք։ Շնորհակալություն։ Հարցերը բարձրացրել են նաև մասնավոր զրույցներում, այժմ մենք փորձենք նաև ակտիվացնել մեր դալիճը մեղրեցիներին, հուսով եմ որևէ մեկը հարց կուղի, դուք պարոն Տիկինյան ունենաք։ Պարոն Թովմասյան, քանի որ դուք սահմանադրության բարեփոխումների նախագծի համահեղինակներից եք, ես կուզեի այս հարցը ուղղել ձեզ, որը վերաբերում է ազգային ժողովի կազմավորման ընտրակարգին։ Քանի որ փոփոխությունները նախատեսում է համամասնական բացառապես ընտրակարգ, հարցը հնչում է հետևյալ ուղղությամբ. Արդյոք չեք կարծում, որ մարդու իրավունքների խախտման դեպք է մեծամասնական ընտրակարգը բացասելը, քանի որ քաղաքացիները պարտադիր պետք է որ երկուսակցության անդամ լինեն, որ ընդգրկվեն ազգային ժողովում։ Սա մեկ հարց, և երկրորդ հարցը, դուք անթաչ շեշտում եք նախագահի լիազորությունների սահմանափակման, ազգային ժողովի իրավունքների և լիազորությունների ընդարձակման հարցը, չեք կարծում, որ որևէ փոփոխություն պետք է կատարել տեղական ինքնակառավարման մարմինների ապակենտրոնացվածությանը, որը տանում է համայնքների թուլացմանը։ Շնորհակալություն, առաջի հարցին փորձեմ պատասխանել, վերջերին ժամանակահատվածում, անցած այս տարվա սկզբին Վենետիկ ուսումնասիրել էր աշխարհի 56 երկրների ընտրական օրենսդրությունը և
Միայն մեծամասնական ընտրական համակարգ այդ 56 երկրներից կար 4-ում, դա Միացյալ Նահանգներն էր, Ֆրանսիան, Բելարուսիան եւ Ադրբեջանը, որտեղ 100%-ով parlamentները ձևավորում են մեծամասնական ընտրական կարգով։ Մնացածում, բացի այդ 4-ից, հա, ընդամենը 14 երկիր էր, որտեղ խառը համակարգ էր, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունը, Գերմանիան, որտեղ պատգամավորների կեսը ընտրվում են համամասնական, կեսը մեծամասնական ընտրակարգով, եւ մնացած ինչ եղավ, 38 երկրներում բացառապես գործում է համամասնական ընտրական համակարգը, եւ դրանք բոլորը բավականին զարգացած ժողովրդավարական երկրներ են, եւ որևէ մեկում նման խնդիր չի առաջացել ժողովրդավարության առումով, թե ինչու համամասնականը, բայց կան համամասնականի որոշ տարբերակներ, որոնք հնարավորություն են տալիս նաեւ քաղաքացիներին քաղաքական, բացի քաղաքական ուժի նախապատվություն տալուց, նաև նրանց միջև որևէ թեկնածուի նախապատվություն տալ, դա այսպես կոչված բաց ցուցակներն են, որի հնարավորությունը մեր սահմանադրությունը նախատեսում է, եւ միջև, եթե սահմանադրության այս նախագիծը դառնա սահմանադրություն, մենք միջև 2016 թվականը կփորձենք այդ խնդիրը լուծել։ Երկրորդ խնդիրը շատ ավելի խորքային խնդիր է, կապված տեղական ինքնակառավարման մարմինների հետ, եւ դրա որոշ ինստիտուտներ կամ որոշ էլեմենտներ այս նախագիծը սահմանվել է։ Հավոք սրտի, մեր 927 համայնքներից մոտապես 350-400-ում բնակիչների թիվը միջև 300 է։ Այսինքն այս համայնքներում խոսել տեղական ինքնակառավարման մասին, խոսել սեփական եկամուտների մասին, խոսել այդ համայնքներում համայնքային կյանք որպես այդպիսին կազմավորելու մասին բավականին դժվար է։ Բայց մյուս կողմից, երբ որ խոսում ենք համայնքների խոշորացման մասին, այս օրերին քննարկվում է, մենք այլ խնդիրների ենք բախվում, այս գյուղից այն գյուղին աղջիկ չէին տալիս, այս գյուղը այն գյուղի հետ պապական թշնամություն ուներ, հիմա դուք միացրեցիք, բա մեր գյուղը մի հատ մեկը չլնի, որ գնանք մի հատ իր մոտ, որ կռիվ անենք, կան գյուղեր, որ միջև հիմա, որ հարս ու կեսուր կռիվ են անում, գնում են հենց գյուղապետի մոտ, որ գան իրենց հաշտեսնեն, այդպեսի գյուղեր էլ ունենք, բայց հիմա ասում եմ, մեր գյուղապետին հանում եք, ոնց է լինել։ Այսինքն խոշորացումը անխուսափելի է։ Այդ ճանապարհով են գնացել աշխարհի շատ ու շատ երկրներ։ Գերմանիան 56 թվականին իր ռեֆորմների արդյունքում շատ բարի հստակ սահմանել ենք մի կարևոր բան, որ օրենքով պետք է սահմանվի համայնքի համար պարտադիր լիազորությունների սեփական եկամուտների աղբյուրները, դա կարող են լինել կամ հարկեր, կամ տուրքեր, կամ կարող են լինել այլ աղբյուրներ, սա կարևորագույն փոփոխություն է այս հարցով, եւ հիմք ենք դրել, որպեսզի այդ խոշորացման արդյունքում մենք կարողանանք նաեւ համայնքում քաղաքական որոշակի կյանքի էլեմենտներ մտցնել, բայց դա միայն խոշորացման արդյունքում կարող է լինել, այս երկուսն էլ որ կապված էր դրա հետ, եւ ավելացվել ենք համայնքի ավագանու լիազորությունը անվստահություն հայտնելու համայնքի ղեկավարին, բայց սրա դետալները կսահմանվի արդեն օրենքով, այսինքն այն զսպումների հակակշիռների մասին, որ խոսում ենք, նաև համայնքների մակարդակում դրանք պետք է իջեցվի, մոտավորապես այն համակարգը, որը գործում է Երևանում, ես պատկերացնում եմ, եթե ես լինեմ որոշողական մասնակցություն ունենամ, դա կիրառել նաև համայնքներում, բայց որոշակի խոշորացում։ Շնորհակալություն պարոն Թովմասյան, պարոն Շուշանյանը ունի որևէ հակափաստար կապված այս մեծամասնական համամասնական ընտրական համակարգի հետ։ Այո, նույնպես հակիրճ, արդեն կսկսենք ավելի հակիրճ։ Նախ կուզենամ ողջունել բոլորիդ, ես քաղաքական գործիչ չեմ, ես ուղակի շարքային քաղաքացի եմ ձերպես, ով մտահոգված է երկրի բարեկեցության համար։ Նախ հարցս, քանի հիշում եմ, ձևակերպեմ, հետո նոր իմ ասելուն ասեմ։ Ես եթե ընտրում ենք համամասնական ընտրություններով, ես ցանկանում եմ մյուս տարի ազգային ժողովի падգամավորության տեխնատություն դնել, սակայն չեմ ցանկանում հայել ոչ մի կուսակցության եւ ոչ մի կուսակցության անդամ չեմ։ Ինչպես կարող եմ ես ասնել ազգային ժողով, կխնդրեմ այդ հարցից պատասխանեք։ Գիտեք ինչ, մոտավորապես հետեւյալն է, որ ես շատ լավ ֆուտբոլիստ եմ, ուզում եմ եկող տարի մասնակցել Հայաստանի Հանրապետության առաջնությանը։ Ես ո՞նց մասնակցեմ։ Հիմա ես ասում եմ, այդտեղ խաղը, թիմային խաղը, մեկ հոգին ֆուտբոլի դաշտում շատ լավ էլ կարող ես խաղալ, բայց ֆուտբոլ են խաղում։ Այս դեպքում ֆուտբոլն էլ թիմային խաղ է, քաղաքականությունը թիմային խաղ է, քաղաքականությունը իրականացնում են քաղաքական կուսակցությունները, այսպես է աշխարհը գնացել։ Ձեզ մի բան ասեմ, անգամ Մեծ Բրիտանիայում, հա, որտեղ երկուսակցական համակարգ է, երբ որ որևէ անկախ պատգամավոր է ընտրվում, անգամ նստելու տեղ չունի ինքը, որտեղ ասում են, այս մարդը եկել է այստեղ ինչ անի,
շատ խելոք է, շատ լավ է, շատ լավ գաղափարներ է ասում, ժողովուրդ ջան, բայց մեկը որոշողները որևէ մեծամասնություն են, որևէ քաղաքական ուժ են։ Եվ եթե ուզում եք ձեր ճանապարհը հետևյալն է, կամ այնքան հզորացեք, այնքան ուժեղացեք մեկ տարվա ընթացքում, կազմեք ձեր քաղաքական կուսակցությունը, փորձեք թիմերի ընտրություններին մասնակցեք, փորձեք մի 10 թիմում հաղթանակ տանել, հետո կդառնաք ավելի մեծ կուսակցություն, կմասնակցեք համապետական ընտրություններին։ Այնպես չի, որ ինչ որ մեկի գլխին պետք է խնձոր ընկնի, ինքը վաղը որոշի ազգային ժողովի պատգամավոր դառնա, որտեղ ասի ես շատ խելոք եմ։ Դրա համար է համամասնական ընտրական համակարգը։ Դրան ես կարող եմ ես կարող եմ եթե ռեպլիկներով խոսեմ, այնքան կարող եմ խոսել, փարկաս ու լեզուս էլ հենց էլի։ Դուք ինքներդ ֆուտբոլային կեսը կարելի ասել, որ կեսը ես խոսեք կեսը հետ, ասում եք մեծամասնականի ժամանակ հաղթում են օլիգարխները։ Հիմա ասում եք որ օլիգարխները չհաղթեն համամասնականը, ասում եք դուք զրկում եք։ Հիմա որոշի օրվա կեսը ոնց եք խոսում, ես կեսը ոնց եք խոսում։ Եթե դուք հիմա օլիգարխներին եկել ընտրել եք ու դուք եք դարձել մեծամասնականով, ինչ եք հիմա ժողովրդին ասում դուք ընտրել եք։ Հիմա այսպես ասեմ, եթե մեծամասնականով մենք ասում ենք, որ դուք օլիգարխներին եք անցկացնում, եթե մենք ասում ենք հիմա, որ մեծամասնականով դուք օլիգարխներին եք անցնում, համամասնականով էլ նույնպես կուսակցություններին կարող եք անցկացնել, բացառություն չէր այն փաստը, երբ կուսակցություններից մեկը փորձեց ընդդիմություն խաղալ եւ չգնաց ձեր ուզած ճանապարհով, բամփեցի գլխին, կցեցի գծերից, չմոռանանք պատմությունը, շատ շուտ էր եղել է։ Իսկ հիմա կուսակցությունը ու ձեր այոյի կողքին կանգնած է, այո։ Ոչ, իհարկե ոչ։ Հիմնական ասելիքս մենակ նայա ժողովուրդ ջան, որ ցանկացած պարագայում, եթե ինչ որ մեկը ունի բազում տարիների փորձ ինչ որ մեկից ինչ որ բան խլելու, հաստատ վերջում չի կարողանալու ասի, գիտեք, ես այնքան եմ բարիացել այսքան խլելուց հետո, որ հիմա ուզում եմ կիսեմ բոլորիդ մեջ, եկեք դուք էլ հետս փայատեր դարեք, գոյություն չունի նման փաստ աշխարի երեսին, ոչ մեկ իր խլածը կամ վերցրածը երբևիցե չի փորձում հետալ կամ միշտ փորձում է արդարացում գտնել մեղայականով հանդես գալուն, ինչը կարծում եմ ես նոր սահմանադրության նախագիծը մեղայականով հանդես գալ է, կամ չգիտեմ, այնքան են կերեկը շտացել, որ այլևս տեղ չկա, ասում է, որ մի մատի տեղ լինի, մի հատ էլ վարունգ ուտեմ, ասում է, եկեք այս մի հատիկ վարունգը գոնե կիսեմ, մի քանի մասի դուք ինքներդ կերեք, ավել բան չունեմ ասելու սահմանադրության վերաբերյալ։ Շնորհակալ եմ, Դալիճից ակտիվություն է արդեն ձեր մոտ։ Հարցը կապված է, խնդրում եմ մասնակցել։ Այ, կոռուպցիան ասում են, որ ստեղծվել է մարդկության հետ եւ երևի մարդկության հետ էլ կվերանա։ Կարող ենք խոսել կոռուպցիայի չափերի կրճատման մասին եւ դրա ծավալների մասին։ Ինչու է կոռուպցիա լինում։ Շատ պարզ պատճառով, երբ որ դուք ունեք անվերահսկելի իշխանություն, երբ որ դուք ունեք անկատար օրենսդրություն, երբ որ այն մարդիկ, որոնք պետքա պարտավոր են որպես դատավոր հանդես գալ, որպես իշխանություն, որի նպատակը հենց նաև իշխանության համար զսպաշապիկ լինելն են, այդ հարցերում իրեն կախված չլինեն այս դեպքում հենց քաղաքական իշխանություններից։ Եվ եթե հնարավորություն ունենան մի փոքր ավելի ժամանակ, իմ բերված օրինակները հենց ուղղված էին դրանց, թե ինչ ենք անում, որ գլխավոր դատախազը, որպես այդ ոլորտի գլխավոր պատասխանատուներից մեկը, պորտալարը կտրված լինի ընդհանրապես քաղաքական իշխանությունից, եւ իր ընտրվելու հարցում եւ իր պաշտոնավարման հետագա ժամանակահատվածի հետ կապված։ Մի հոգին չորոշի, մեկ քաղաքական ուժը չորոշի ընդհանրապես։ Ինչ ենք անում, որ դատարանները իրենց պորտալարը կտրված լինի քաղաքական իշխանությունից։ Հանրապետության նախագահը կամ այդ իշխող քաղաքական ուժը չորոշի, որ այսպես չորոշի, քեզ ընդհանրապես աշխատանքից կհանեն եւ այլ եւ այլ։ Գիտեք ինչ, ես չեմ ցանկանում քաղաքական ռետորիկայի մեջ մտնել, հա, ուղղակի թվերը ասեմ, ասենքն ուրեմն այսպիսի բան հնարավոր չի լինել։ Վերջերս Նիկիտա Միխալկովը մի շատ սիրուն օրինակ բերեց, ասեց, բոլոր ինձ մեղադրում են, որ ինձ 42 միլիոն գումար են տվել եւ ես հաստատ այդ գումարների մեծ մասը կերել եմ։ Ասեց, ես իրականում 42 միլիոն չեմ տվել, ընդամենը 22 միլիոն են տվել, բայց ես մի բան ինձ համար ապացուցեցի, որ լատենտ հանցագործներ կան մեր հասարակության մեջ շատ լիքը, որոնք չեն կարող մտածել, որ այդ մարդիկ կարող են նաև լավ բաներ անել, որ կարող են փոխել։ Իրենք մտածում են, որ իրենք այդ դեպքում լինելու տեղում, իրենք չեն կարող այդպեսի բան անել։ Հիմա շատ պարզ օրինակ եմ բերում, ժողովուրդ ջան, ասում եմ, մեծամասնական ընտրակարգով իշխող կուսակցությունը ստացել է 85% ձայն, 40 տեղից
41 տեղից 33 տեղը ստացել է իշխող կուսակցությունը։ Համամասնական ընտրակարգով ստացել է ընդամենը 35 թե 36%-ը։ Հիմա ինչ եք ասում, ենք մեծամասնականը չենք ուզում։ Ակնհայտ է, չէ՞, որ սա իշխանության ընդդիմությունն է գալու։ Մենք ասում ենք, Ժորժ ջան, մենք չենք ունենալու որևէ դեպքում, այսինքն ապագա ընտրություններում համամասնականով 50%-ից ավել ձայներ։ Եվ մենք գլխավոր դատախազ նշանակելուց գնալու ենք քաղաքական ընդդիմության մոտ, ասելու ենք, «Այս տեխնացուն կարծում ենք հարմար է»։ Ասելու է, չէ, այս տեխնացուն հարմար չի։ Մենք այս ենք առաջարկում։ Կոմպրոմիս է լինելու, քննարկում է լինելու, բանավեճ է լինելու։ Այսօրվա պես չի լինելու, որ որոշեցինք ու այս ամբողջը անում ենք։ Հիմա եթե որոշ ուժեր, որոշ մարդիկ չեն կարողանում սա անցնել, որտեղ իրենց համար հասկանալի չի։ Սա նշանակում է, որ եթե իրենք լինեին, այդպիսի բան չէին կարողանել։ Գրվածն բանավեճային ֆորմատը մենք էլ պահելով։ Կարող ենք ամբողջի մեջ նայել։ Բանավեճային ֆորմատը պահելով դալիճին են կրկին ձայն տալիս, հնարավորություն տալիս։ Նորից բարի երեկո, քանի որ հարցս ուզում եմ ուղղել պարոն Արման Սաղաթելյանին, քանի որ երկար տարիներ աշխատել է հանրապետության նախագահի հետ։ Ուրեմն մենք մեղրեցիներս համարվում ենք սահմանամերձ քաղաքի բնակիչներ, հետևապես եւ զինվորներ։ Եվ բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետության նախագահը համարվում է գլխավոր հրամանատարը թե բանակի եւ թե երկրի։ Դուք ԱՅՈ-ի կողմնակից եք եւ ասում եք, որ անցում ենք կատարում խորհրդարանական կառավարման կարգին։ Երկրի արջև ծառացած խնդիրներին հետ այսու, այսինքն եթե անցնենք երկրի արջև ծառացած կարևոր հարցերում, ռազմավարական, ով է լինելու հիմնական գլխավոր պատասխանատուն, ումից ենք հարցը հասկացա, բացի նախագահի հետ աշխատելուց մոտ 13 տարի եւ ես նաեւ զինված ուժերում եմ աշխատել եւ պայստազորի սպա եմ։ Ուրեմն ներկայումս գործող սահմանադրության համաձայն, եթե չեմ սխալվում, 55 հոդվածի 12-րդ կետով երկրի նախագահն է գերագույն գլխավոր հրամանատարը զինված ուժերի եւ համակարգում է պաշտպանական ոլորտը։ Սակայն, տեսեք ինչ լուրջ խնդիր կա ներկայիս գործող համակարգում, որը որ կարծես թե շտկված է նոր նախագծում։ Եթե տեսականորեն այդ հնարավորությունը այսօրվա գործող սահմանադրությունը տալիս է, պատկերացրեք մի իրավիճակ, երբ երկրի գերագույն գլխավոր հրամանատարը ներկայացնում է մի քաղաքական ուժ, իսկ պարլամենտում պարլամենտական մեծամասնությունը այլ քաղաքական ուժ է, հետևաբար այդ ուժն էլ ձևավորել է կառավարությունը, այսինքն նախագահը եւ պարլամենտի մեծամասնությունն ու կառավարությունը տարբեր թիմերի ներկայացուցիչներ են, այսինքն նախագահն ու վարչապետը ու նախագահն ու ազգային ժողովի մեծամասնությունը։ Ստացվում է մի այդպիսի իրավիճակ, երբ ըստ էության նախագահը պատասխանատվություն է կրում սահմանների անձեռնմխելիության համար, երկրի ամբողջության համար եւ այլն, բայց իր կատարման լծակները այն է, օրինակ տնտեսության մոբիլիզացիան կամ պատերազմական իրավիճակին անցնելը, երկրի բյուջեն, ներառյալ պաշտպանական ծախսերը, այդ ամենի վրա ռեալ լծակ նախագահը երկրի չունի։ Հարց է առաջանում, ինչպես է նա կատարում իրեն սահմանադրությամբ վերապահված այդ պարտականությունները, եթե կա հակասություն այդ թևերի միջև, որը կարող է եւ լինել։ Այսինքն դրա լուծումը այստեղ էլ, ինչպես ասաց պարոն Թոմասյանը, մենք որևէ բան չենք հորինել, կա միջազգային փորձ եւ ամենից կարծում եմ հարմարը մեզ համար մեր պայմանների մոտ գտնվող երկրներում է։ Դա է օրինակ Իսրայելը, որը իր ստեղծման օրվանից պատերազմի մեջ է, շրջապակված է ամբողջությամբ թշնամիներով, անընդհատ ռազմական իրավիճակի, ռազմական առումով վտանգված է եւ ի սկզբանե պարլամենտական երկիր է եղել։ Այսինքն կոնցեպտը, որը ներկայումս առաջարկվում է, այդ բոլոր լիազորությունները կենտրոնանում են վարչապետի կամ կառավարության մոտ։ Այն է, պաշտպանության նախարարը ըստ էության քաղաքական ղեկավարումն է իրականացնում զինված ուժերի եւ այսպես կոչված միջնորդ է քաղաքական կառավարման առումով կառավարության եւ գլխավոր շտաբի հետ։ Բարձրագույն զինվորական պաշտոնը գլխավոր շտաբի պետն է։ Եթե ռազմական իրավիճակ է, այդ ամենը արդեն կառավարումը անցնում է
կառավարությանը եւ վարչապետն ըստ էության ստանձնում Գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնը։ Փորձը միջազգային ցույց է տալիս, որ ի վերջո այդ բալանսը տեղի է ունենում, այսինքն քաղաքացիական ու քաղաքական իշխանությունները իրականացնելով ռազմավարական կառավարումը եւ քաղաքական չեն միջամտում մարտավարական մակարդակի եւ օպերատիվ մակարդակի լուծման հարցերը, այսինքն ռազմավարական մակարդակից ու քաղաքական մակարդակից չեն իջնում։ Կարծում եմ բավականին հստակ տրված է այդ լուծումը եւ իրոք իմ կարծիքով օրինակ սա ամենալուրջ հարցն է եւ ամենակարևոր կետն է ամեն դեպքում ինձ համար եւ կարծում եմ շատ մարդկանց, ովքեր հետաքրքրված են պաշտպանական ոլորտով, որը որ մենք այսօր կունենանք լուծված, այսօրվա իրավիճակում այն կետերը, որոնք որ գործում են գործող համանությամբ, կարծում եմ շատ շատ լուրջ վտանգ է եւ ամեն դեպքում նման ձևով այն թողնել չի կարելի։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան, խոսքը փոխացենք ոչ ճամբարից Տիկին Գևորքյանին։ Դուք ոչ ասելով այս համանդրական այս փոփոխությունների նախագծին ներկայացրեցիք այն, թե ինչ կուզենայիք տեսնել համանդրության մեջ ի նպաստ մեր ժողովրդի, մեր ազգի։ Այդպիսի ձեր նկարագրած մոդելին մոտիկ, որը մոդել որևէ երկրում գործում է թե չէ, ձեր կարծիքով։ Հարգելի հաղորդավար, հարգելի ժողովուրդ, երբ որ ասում եք որևէ մի մոդել, երբ որ խոսում ենք նորից եմ կրկնում։ Լսվում է։ Չի լսվում։ Լսվում է։ Երբ որ խոսում ենք կառավարման որևէ համակարգի մասին, երբ որ ասում ենք դեմ կամ կողմ, մենք պիտի խոսենք դրան զուգահեռ մեխանիզմի մասին։ Յուրաքանչյուր սահմանադրություն առանց մեխանիզմի չենք կարող կյանքի կոչել։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք, նորից եմ ուզում կրկնել, պարլամենտական երկրի, պարլամենտարիզմի մասին, հենց նոր ինքներդ հրաշալի օրինակներ բերեցիք։ Պետք է ասեք, Հայաստանում քանի կուսակցություն կա, եւ կասեք գաղափարախոսություն, այսինքն ինչ ունենք, ունենք հանրապետական կուսակցություն, որի գործունեությունը տեսել ենք, չէ՞, ունենք յուրաքանչյուր մեր տեսակետը եւ ունենք հստակ իրավիճակ, որ ասում ենք, որ վստահությունը պակասել է, ժողովուրդը այսօր լուրջ անջերպետ է զգում, օտարված է զգում իրեն process-երից ցամեկ, ունենք դաշնակցություն, որը ինչ-ինչ պայմաններով սոցիալիստական գաղափարախոսություն կրող կուսակցություն է կարծես թե, բայց քաղաքական տարբեր տեսակի ամուսնություններ են պարբերաբար տեղի ունենում, հետաքրքիր է ինչպես է սոցիալիստը բուրժուազիայի հետ ամուսնանում, ես էլ պիտի քննարկենք, այսինքն հետո ինչ ենք ունենք քննարկենք։ Հետո մենք ինչ ենք անելու, ունենք եւս մի արհեստական կուսակցություն Բարգավաճ Հայաստան, որը տեսանք ինչ տեղի ունեցավ։ Հիմա ես սա չեմ ասում, է Գերագույն հաճույքով, որ ինձ այնքան լավ եմ զգում, որ սա այսպես է, բացարձակ այդպես չէ։ Ես անկուսակցական եմ եւ հիմա ուզում եմ հասկանալ, քանի դեռ մենք չունենք այդ կուսակցությունները, այդ ուժեղ գաղափարական հակասությունները, այսպես ասեմ, որ ես ասեմ, ես սոցիալիստ եմ, մյուսն ասի ես սոցիալ-դեմոկրատ եմ, մյուսն ասի ես ազատական եմ, ինչ ենք անելու, այսինքն ուր ենք գնում, ինչ ենք այս ճանապարհով անելու։ Խնդիրը սա է, թե չէ, երբ որ ասում եք բերեք պետությունների օրինակ, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները բացարձակ պարլամենտական չի, նախագահական երկիր է, վատ են ապրում, ձեզ հարց եմ տալիս, վատ ապրում Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հիմա մի վարկյան վաղինակ, հիմա խոսքը նրա մասին է, որ երբ որ մենք իդեալիստական ինչ որ բաներ ենք ուզում ասել, մենք պետք է վերադառնանք մեր կյանքին, մեր կյանքից խոսենք։ Մենք կյանքից չենք խոսում, մենք ասում ենք, այ որ այսպես անենք, լավ կլինի։ Այդ լավ կլիների մեխանիզմը արդեն սպառել է իրեն։ Ես էլ եմ ուզում, որ լավ լինի, բայց հենց մի հատ խոսենք, թե ինչու հիմա լավ չի, որոնք են մեր սխալները եւ ինչ ճանապարհով ենք ուզում շտկել այդ սխալները։ Թե չէ որևէ մեկը ժողովրդավարություն, եթե իսկապես ուզում է, որ լինի ժողովրդավարություն, եթե իսկապես ուզում ենք մենք գիտակցությունը, իրավագիտակցությունը հասարակության բարձրացնեինք, եթե մենք իսկապես ուզում ենք լինենք արդար հասարակություն, արդար կառավարման համակարգեր, մի կարևոր փաստ պիտի արձանագրենք, մի բան ունենք անելու, որ օրենքի առաջ բոլորը հավասարապես պատասխանատու են։ Հլեկեք տեղից սկսենք, հետո նոր արդեն քննարկենք լուրջ բաներ։ Ինչը չեղա։ Այո, թևը ակտիվ է, Վարդան Այվազյանը գրառումները կատարում։ Ես փորձեմ շատ արագ, հա։ Նոր ջան, ինչի՞ կուսակցությունները չեն կայանում։ Շատ լավ հարց է։ Իրանք 25 տարի է չեն կայացել, չէ՞։ Իսկ ինչ է կարծում, ինչքան ժամանակ էր պետք կուսակցություններին կայանալու համար։ Կարող է եւս 25 տարի, 50 տարի, ձեզ վստահեցնում եմ 100 տարի էլ մնա, եթե այս համակարգն է գործում, կուսակցությունները չեն կայանալու։ Չեն կայանալու, որտեվ կուսակցությունները անելիք չունեն Հայաստանի Հանրապետությունում։ Որտեվ կուսակցությունների համար, որպես
ասպարես պարլամենտում ինչ որ բան անելու, ինչ որ բանի վրա ազդելու, ինչ որ բան փոխելու, վճիռներ, որոշումներ կայացնելու վրա, հետևում նաև քաղաքական ազդեցություն ունենալու, չունեն քաղաքական կուսակցությունները։ Ոչ գաղափարների պակաս ենք ունեցել, ոչ էլ լիդերների պակաս ենք ունեցել, բայց մեկա կուսակցությունները չեն կայանում։ Իրանք գալիս են որպես փրկիչներ, ծնվում են, հետո շատ արագ ու դրանց մասին մոռանում են անգամ իրեն։ Հիմա ներողություն մասին է, չէ՞ խոսքը։ Եվ ես 24 տարեկան եմ, երբ որ խոսում եմ փորձի լսել։ Հիմա շարունակությունը շատ լավ է իհարկե, վերել Միացյալ Նահանգների օրինակը, որ շատ մարդիկ շատ լավ են ապրում, իհարկե լավ են ապրում, հնանել մեզանից մոտ 20 անգամ է ավելի շատ։ Բայց գիտեք, Ժորժ ջան, Միացյալ Նահանգներն ու Կոստարիկան նախագահական կառավարման ձև ունեցող երկրների մեջ բացառություն են։ Ֆրանսիան էլ երևի թե, ասենք, կիսանախագահական երկրների մեջ է բացառություն, որտեղ աշխարհի զարգացած առաջի, չգիտեմ, 40 երկրների մեջ դու կարող ես գտնել մեկ նախագահական, մեկ կիսանախագահական երկիր, մնացած բոլորը պարլամենտական են։ Ոչ ոք չի ասել, որ հնարավոր չի, ոչ ոք չի ասել, որ նախագահական կառավարման ձևով հնարավոր չի, առնվազն մեկը կա, Միացյալ Նահանգներն է, ոչ ոք չի ասել, որ կիսանախագահականով հնարավոր չի, առնվազն մեկը կա, Ֆրանսիան է, բայց եկեք տեսնենք, թե հնարավորի սահմանը որքան է։ Որքան են, իսկ քանի երկիր կա նախագահական, որտեղ կներեք դեռևս իրար են ուտում։ Գիտեք, քանի երկիր կա։ Որքան կիսանախագահական կա, որտեղ առավոտից երեկուն կիսա բանա, պատերազմական վիճակ է։ Իսկ ես հայտնի է, որ քաղաքացիական պատերազմներ, հեղաշրջումներ, եթեվում ռազմական, պարլամենտական եւ նախագահական ու կիսանախագահական երկրների հարաբերակցությունը 1:10 է։ Եթե այնտեղ 10-ը տա լինում, ապա այստեղ 1-ն է լինում։ Դու գիտեք, որ ժողովրդավարության ցուցանիշներով 1:10 է ժողովրդավարական երկրներ են պարլամենտականները։ Դուք տեղյակ եք, որ Եվրոմիության անդամ 28 երկրներից, սա արդեն բազմից եմ ասում, ընդամենը 1-ն է նախագահական, 3-ը կիսանախագահական, դա Ռումինիան, Պորտուգալիան եւ Ֆրանսիան։ Մնացած 24-ը պարլամենտ Հայտարարեմ, որ մեզ մնացել է այստեղ մոտավորապես 10 րոպե ուղիղ եթեր, մենք մեր փոխանցելու ենք էստաֆետը հյուսիսային թևին, կփորձենք բոլորս էլ խոսել, պարոն Այվազյանը։ Լավ, ես փորձեմ։ Դու գրառումներ եք կատարում հակափաստարկների։ Գրառումների հետ կատարման հետաքրքիր նրա մեջ է կայանում, որ ես պարլամենտում եմ 20 տարի։ Արդեն։ Հիմա բան են առաջարկում, ես ուզում եմ մի քիչ ավելի պրակտիկ կյանքից խոսեմ։ Թամարա ջան, ինչ եք առաջարկում։ Ո՞վ ինչ է գրառում։ Այո, մենք դուք կներեք ոչի կողմնակիցները։ Ես կոնկրետ առաջարկում եմ, որ գործող համագործակցությունների մասին խոսեիք։ Գործող համագործակցի սխալ կատարումները։ Լսի, ես շատ հարգում եմ, կներեմ, շատ ավելի արագ կարող եմ խոսել։ Ուրեմն ես ձեզի միած ձեզ մի բան ասեցի, միանգամից դուք խոսքը վերցրեցիք։ Այո, ասեք Թամարա ջան, ասեք, ես էլ ասում եմ։ Հիմա դուք ձեր ասածը չի ասում, եք ինչի էս կառավարման համակարգում չի ստացվում, որովհետև կառավարման համակարգը դուլ չի տալիս։ Մակուսա Այո, մակ կուսակցության անդամ եք, լավ էլ կուսակցություն եք, դուք եք մտա Չէ, դուք եք դուք եք մտա դուք եք մտա կուսակցության մեջ, հարգելի քույրիկ, հարգելի քույրիկ, լսի, բարի եղի միջև վեր լսի, նորից եմ ասում, մակ կուսակցության անդամ եք, դուք եք մտա կուսակցությունը պարլամենտ, ինչ է ձեր կուսակցությունը շատ կար ժամանակում չսում վերացավ։ Որովհետև ավելի ազնիվ են, քան հիմա դուք փորձում եք շահարկել մի վարքյան, որովհետև երբ որ լիբերալ գաղափարախոսության ներսում, կրող խոսակցության ներսում ոչ լիբերալ գործողություններ են տեղի ունենում, շատ ավելի ազատական է, երբ որ դու դիրքորոշում ես հայտնում եւ թողնում ես խոսակցությունը, քան մնում ստրկանում եւ դեգրադացվում։ Այո, այո, որովհետև ճիշտ եք ասում։ Ոչ, Թամարա ջան, արա խոսելու չի, դու ճիշտ եք ասում։ Որովհետև այդ համակարգը ցույլ չի տալիս, այն համակարգը որ կա, որ բիզի խոսակցությունը կայան համակարգը չէ, կողմացած անձիկ եւ նեղ մտածելակերպ ունեցող քաղաքական դոկտոր։ Դա համակարգը պետք է ստեղծեն։ Ո՞նց ես դու փոխել կողմացած անձիկ։ Ժողովուրդ, էս համակարգը ինչ չի կանոն։ Բայց ես ելեմ հարց եմ տալիս։ Զանգումներից մեկը։ Զանգումներից մեկը դու ես դու դատախազի զինվորական դատախազի օգնական քաղաքապետի օգնական։ Բանի։ Արում էի։ Բարեխիղճ կատարել ամեն։ Բայց ո՞վ ասում ես իմս բարեխիղճ չեմ կատարել։ Ես եմ ասում։ Ես եմ ասում։ Դե բարի եղի, դուլ տվեք, մենք եք խոսել։ Հիմա կարելի է մենք ես ձեզ խնդրեմ փոքր ինչ հարցեր ճայո։ Քաղաքական ինձ համար շատ անհասկանալի է, երբ որ մենք առաջարկում ենք, հավասարաչափ հետս խոսում ենք։ Հələ կնոջ հավասարաչափ մասնեն գյուղի հետ խոսում ենք։ Ինչ կապ ունի։ Այդ շատ մեծ կապ ունի։ Միտքը եւ քինը։ Շատ մեծ կապ ունի։ Հիմա արդեն բարի եղեք, մենք ցույց տվենք ավարտեմ ես քեզ։ Ես քեզ շատ ու շատ եմ լսում եք։ Գրառումի կատարում, դու գրառում կատարում։ Խնդրեմ, պարոն Այվազյան, ավարտեք։ Գրառում կա, հեզը կավարտեմ ես քեզ ասեմ։ Դուք ինչ եք առաջարկում։
Մենք առաջարկում ենք, որ այս քաղաքական համակարգը առաջ է բերել հետևյալ խնդիրները։ Ինչ եք առաջարկում։ Հերել ասում եք, որ այն առաջարկությունները, որ մենք ենք անում, դուք կրկնում եք հետևից, վերջում եք ասում եք մի փոխեք սա։ Մենք ասում ենք, այս քաղաքական համակարգը, որը կախված է մեկ անձից, եւ այդ բոլոր հարցերի լուծումը կախված է մեկ անձից, մենք ուզում ենք տարալուծել եւ ստեղծել հակակշիռների եւ հավասարաչափ օգտագործման մեխանիզմ։ Դուք ասում եք, չի կարելի։ Ինչի՞ վարձ։ Չունեք, Հայաստանի Հանրապետությունը կուսակցությունները չունի կայացած, որ մենք գնանք դրանի կուսակցություն։ Բանդար պիտի լինի եւ քաղաքական։ Առանց ամուսնության երեխա ունենալը օրինական երեխա ունենալ չեն համարում։ Չի կարելի գրեիք օրինակը։ Դուք ասում եք, դենց է։ Որովհետեւ չի կարելի կեղծել իրականությունը, դենց։ Բանայան, ուրեմն Եվորքյան, եկեք, ահա, ակերտավարտեք։ Միացյալ Նահանգները, որը 300 միլիոն ազգաբնակչություն ունի, եւ ամեն մի նահանգը մոտավորապես 10-ից 20 անգամ մեծ է, որտեղ այնտեղ ֆեդերատիվ կառավարման համակարգ է, փորձարարական կա։ Այնտեղ կառավարում իրականացնում է 3 կուսակցություններով։ 300 արդեն։ 260 միլիոն ունեցել այն ժամանակ, երբ որ սովետական միությունից արդեն այսօր ներկա պարագայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգաբնակչությունը 300 միլիոն է ասում։ Եվ նորից եմ կրկնում, այս համակարգը, որտեղ կուսակցությունները խմբային նորից ասում հնարավորություն են տալու համամասնականությունով, միայն այս պարագայում կարող է իրականանալ կուսակցությունները, ոչ թե ով որ զարթին համար մի հատ կուսակցություն ստեղծի եւ ինքը փորձի առանձնատիպ մտնել։ Այո, դրա համար համամասն։ Ովքեր են ստեղծել այդ կուսակցությունները։ Մեր հայ ժողովուրդը բոլորը ուզում։ Մենք ուզում ենք երկու բառ ասել։ Պակահանությունից որ ես սկսել եմ, բայց դա չեք ավարտել։ Ձեր բացակայում են խոսքը կարողանալու մտանք։ Տիկին Տիկին Անջելյանին խոսք չի ունեցել, խնդրում փոխանցեք, այո։ 4 քո։ Նախ ուզում եմ ասել, որ այստեղ շատ սև գույներով, սև ակնոցներով ներկայացվում է այն իրականությունը, որը կա։ Իրականում ես հանրապետական կուսակցության անդամ եմ եւ չեմ ամաչում բոլորովին դրանից, որովհետեւ մենք նախ բոլոր թերությունների մասին մենք անընդհատ խոսում ենք, բարձրացնում ենք եւ աստիճանաբար մեր թերությունները շտկում ենք։ Ուզում եմ ասել, որ մենք եկել ենք մի վայր, որտեղ մի քանի տարի առաջ մի պատկեր էր, հիմա այլ պատկեր է, եւ այդպիսի համայնքներ, այդպիսի քաղաքներ մենք շատ ունենք։ Այն, որ մեզ մոտ զարգացում կա, դա ոչ ոք չի կարող հերքել, այն, որ այսքան մարտահրավերներ ունենալով մեր երկիրը միևնույնն է զարգանում է, դա էլ ոչ ոք չի կարող հերքել։ Այո, մենք կուսակցությունները այս որ լավ չեն կարողանում կայացնել, որովհետև ներկա գործող սահմանադրությունը չի տալիս այդ հնարավորությունը, բայց որպեսզի մենք խոշորացնենք կուսակցություններից, մենք հայերը մենտալիտետով այնպիսին են, որ ամեն մեկ ուզում է իր կուսակցությունը ունենալ։ Մենք գնում ենք այս քայլին հարգելի ժողովուրդ, որպեսզի կարողանանք իրավիճակը շտկել, որպեսզի կարողանանք խոշորացնել, ավելի գրագետ քաղաքական ուժերով ներկայանալ, եւ ի վերջո ես տեսնում մեն որ շատ գրագետ լսարան է, դուք ինքներդ կարող եք պարզապես ընթերցել, եւ ես հորդորում եմ, որ անպայման միջև ամսի վերջը ընթերցեք այս սահմանադրությունը, նոր նախագիծը։ Հաստատ համոզված եմ, որ այն ամեն ինչ այնտեղ գրված է, քաղաքական կամք ունենալու դեպքում մենք կկարողանանք իրականացնել, եւ ես հուսով եմ, որ դա հենց այդպես էլ կլինի։ Մենք ի տարբերություն ձեզ, ձեզ էսպես է կամ ձեզ, ոչ ես իմ ժողովրդի։ Գիտեք, մենք նաեւ ազգային ժողովում ունենք պոպուլիստներ, որոնք անընդհատ մրոտում են, ոչնչացնում են։ Ձեր աշխատանքը, մեր ժողովուրդը։ Ես իմ կոչ եմ, ես պարզապես հորդորում եմ, որ անպայման մասնակցեք Հայակ։ Եկեք Աջեմյան ներեցեք։ Թող սկսել է թողարտի։ Ներեցություն, իմ ու քոյի խնդիր չկա, եւ երբ որ մենք ոչ, երբ որ իմ ու քո եք ասում, իմ ու քո չկա։ Կա միմյանց լսելու եւ միասին հնարավորությունները փնտրելու ու շտկելու, բայց երբ որ հերքում ենք իրավիճակը, շտկելու շանս չի լինում։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան։ Բայց ոչ ոք, մենք իրավիճակից ելնելով ենք մենք առաջարկում փոփոխությունները։ Ուրեմն քաղաքական մենիշխանության վերահսման խնդիրը, որը բարձրացնում եք, քաղաքական մենիշխանությունից ոչ քաղաքական ուժն է առաջարկում։ Նոր իմ գործընկերը շատ հստակ ասավ, ես նորից կրկնում եմ իմ բառերս, 20 տարի պատգամավորում չի եղել մեկ անգամ, որ քաղաքական ուժը մասնակցի ընտրություններին եւ քաղաքական կուսակցությունը առանց մեծամասնական 50% տանի։
Առաջարկությունը մենք ենք անում, ասում ենք գնանք համամասնականով։ Բոլոր դեպքերով քաղաքական, դե գնա հիմա մտածի ինչի համար արդյոք։ Հանրապետական ավարտական խոսքի հնարավորություն ունենք ազգային ժողովում հաստատել։ Արման Սաղաթելյան, մենք ունենք 2 րոպե ժամանակ։ Արման Սաղաթելյան, մենք ունենք բաթ այնա որ գարունտներ առաջարկում եմ զարգացած տարածքներ։ Լավ, քանի որ քանակական առումով այդպես ստացվեց, որ Բագրատյանին սպասելով ԱՅՈ-ի կողմնակիցները ավելի շատ են, քան ոչի, հետևաբար ես ոչ ԱՅՈ-ի կողմից որևէ բան այլևս չեմ ուզում ավելացնեմ այս պարագայում, ուղղակի մի հորդոր, որին որ կարծում եմ ողջամիտ այդ թվում ոչի ճամբարի ներկայացուցիչները ուղղակի ընդդիմանալ չեն կարող։ Առաջարկում եմ, հարգելի համակարգացիներ ջան, հարգելի մեղրիցիներ ջան, բացեք եւ կարդացեք դա, հավատացեք, այստեղ որևէ այնպիսի բան չէ, իրոք կան բաներ, որոնք դժվար է ընկալել ոչ մասնագետ մարդու, բայց այդ բաները չեմ կարծում, որ կխանգարեն ընդհանուր հասկանալու համար, թե ինչ է սա եւ ինչի է դա բերելու։ Ցանկացած կիրթ քաղաքացի ի վիճակի է հասկանալու, ինչի մասին է խոսքը, ինչ է առաջարկվում եւ ինչի է դա բերելու։ Ցանկացած ընտրություն, որը որ դուք անելու եք, անկախ դրանից, թե որ կողմ եք դուք ընտրելու, թող լինի գիտակցված եւ տեղեկացված ընտրություն, որովհետեւ ամբողջ ճանապարհը, որի մասին որ մենք այստեղ խոսում ենք, քաղաքական ինստիտուտների կայացում, կուսակցությունների, այդ ամենը որևէ իմաստ ու նշանակություն չունի, եթե չլինի քաղաքացու քաղաքացիական գիտակցումը, գիտակցությունը եւ այդ մշակույթը։ Այսինքն հորդորում եմ ուղղակի անել տեղեկացված եւ գիտակցված ընտրություն։ Կարծում եմ լավ սահմանափակում աշխատանք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Սա Մեղրին էր, սա Մեղրի ազգային գեղագիտական կենտրոնն էր։ Մեղրիում դեռ մենք մնում ենք, կտեսնենք թե ինչ ֆորմատով կհանդիպենք։ Սպասում ենք։ Շնորհակալ ենք, շնորհակալ, բարավեճը կշարունակվի։ Խոսքը փոխանցում ենք մեր հյուսիսային ուղղության գործընկերներին։